Velvetica. Norris Zeletank. Rosmik, Susi, Gok. Skill test. Das ist ein Name, wo man drauf kommt. Oh, genau, zu gesagt, aber auf der anderen Weg alle. Susi, ich kann kaum was. Susi, ich kann kaum was. Das ist auch der Weg, kann ich alle. Kann ich alle. Susi, ich kann kaum was. Poate este soft un ce uză, mă, da. Bă, ești mă să skill teste. Ce mișu? A, spasile. Ce-o ta? A, ia, și este legendar skill testa. Este așa skill test video mare. Este să ce-am hărăt. Este Avelina asem, e skill testa și Saint Hona, vințea. A, e să chisat mânața skill testa. Ai să-i uși bani soft un tianță. Ești soft un tianță, un tianță. Inci, aftul ne ce-n călăpuhenc? Ah, ce e asta? Să, e mă arăceancă. Ce? Prostă că arăc să te hăitac și trin banii. Pastore, ne tu arăceancă, menc, e ta aftoi ha banii, ca ce-i încă anță ne-nc? Ok, lege, să-l mera aftoi. Menc e gitenc, menc vat, vat în cam. E n-a cam ești gheli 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 să-i vezi. Stain, pă, băi, e ta aftoi ne-l drept în țăr. A, pe ce ceapă. Vor nimeni, că ești drept să-ți. A, ce? Այս լրվաստը։ Հիմա ինչ տանջվելու եք ռազմիկ և գակ, թե միատ մտնենք միատ նորից։ Չէ, սա միատ ես փորձեմ։ Ինձ թվում ավելավ մտնենք, ինձ հատը մուրջի գալի։ Արեք միատ բանը, ռեստարտ, մեկ երկուր եք, շարակում ենք հալ ժորջանը այս անգամ առանց ռազմիկ է թե միս կաղներ. Որտև հավոր անգամ ինդ բանը չեի կարում ավտոն ընտրեի. Կամ ես չեի կարում ընտրել, կամ ինքը տակշտը շատ դժվասքիլ տեստա, արդեն մի ժամ ես կստիլ տեսնության տանջում են. Բարերը չեմ ասկանում։ Ձերմինները, այս երկսկի ձերմինի։ Բան է, որ հետևից ավտոակշում, ծիպը լաբավո էտ վեցերը դու ինձ, նու ես վեկալում եմ, ու ունենց աստացում, որ քո արեջնակն ավելի լավանում, հա, ու դու ավելի, Արի երկուսով հովո, սպասի, արո, արի ես առաջին էլ, երկուսով, դավայ, արի դու էլ, արի եթե տեղավորվենք, երեկով, երեկով, հայ, հիրեք, երկուս, մենք իմ դեղ տեղ չում կան, դե մենակ հովոնա տեղ ասլում, ես բավշը չեմ զարմանան, բայց փոսենք, դա գնաց, դավայ, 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 Ձեզ դամինիկի հետ կուրսս չէ բանարը, պլատնի, բարձենյա ես արե դամինիկի։ Ամնակարվոր բանը դա ընտանիք նա։ Իդենք, ճիշտ ասում, լայք դրեք է դրանոր։ Ես բարերը մոլ դրեք դրեք, ես անց եմ իչ չեք պոյին տաք հետո։ Պաստուն է թե ավտոյի չէ, հա, ռազմիկ չէ, ռազմիկ չէ, կայնք սպոքեի, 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 կ Ես կամող չգիտեի որտես բանք, ես գիտեի մենակ մոտոյի վրա աշիտ։ Լուրջ, շիվտը մասնը չգիտես։ Շիվտը ինչ անում։ Հետի հակարակ հիտը վար այդ ճասնում։ Ոնց ես դու միչ ես ավացնում։ Դակ դու կարակ միատ հենց իմա, միատ էթակ իմալիկ դնակ վերջի սկիլ տեստը երբա եղեն։ Ահ, դե ուսախ պարսկ լինի։ Բայց չիվ կան երկար չես խաղաց ես սկիլ տեստ։ Երյում ա, որ շուտվայն սկիլ տես չես խաղաց։ Արի, արի։ Իվայց մս պրավարը։ Դու դապլյուն ունսնը չես իշում։ Հետի կոմ դա կովորա տենց ազնում, որ դենց են ես անում։ Արա չեմ կարում սշա, արա չեմ, չէ, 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 չէ։ Հետի չէ ռադիացիա ունե հետ կոմ։ Չէ, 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 չէ։ Ես սով անգնում արդ չէ կատարում ձեր մոտ։ Կոմ, այդ չիկ պոյնտը գիտես իչ մոտիք էր, մի մետր էր։ Արա, նենց հետա կշկրեց, որ ես է ենց հիմա կմտնեմ ռազմիկ է ալիք և կտնամ իրա վիդյան։ Թե ինչ է կատարում իրա մոտ։ Բայ,
Մինիմում եմ ես ընկնում։ Ձեր մոտ ո՞ր checkpoint, նա вообще։ Вообще ստատուսում գրած էր maximum 15 րոպեանոց ֆինտես։ 10 14 checkpoint-ը։ Ձեր մոտ ո՞րն է։ 8-ը։ Մենք 8-ը։ Որը 3 checkpoint ինձ բան է։ Բայց այդ 3 checkpoint-ը մի checkpoint է։ Որը է սլակները, ի՞նչ է, որը։ Չո, ես ձեր հետ եմ։ Օ, դա։ Բայց ստում աստա ավելի պատալնելու։ Հա, բա ի՞նչ է, օպուշություն աստե, լավանտ եմ ունայշ նատուր։ Չո, այն ի՞նչ բիլայնը, բիլայնի վրով եք ես, հա։ Դուք ես checkpoint, ես skill test-ը միջև որդ եք անցը։ Մենք չենք անցել։ Միջև ստեմ մաքսիմը տեղել։ Ուրեմն շանս կա։ Արդե, ահ, կարա։ Так, ես փորձեմ բրազգնով, սպասում սիրուն անցնի։ Դու էդ օ, առաջի անգամ եկա ես բիլայնի մոտ։ Համարյա, բիլայնի մոտ։ Անցի։ Մեկ, երկու եք ես գազ եմ տարես մաքսիմը ֆես։ Չէ, չէ, լավարի։ Ահա ֆես։ Ինչ օրը։ Այ, այ, դրա համար չեմ խաղում, էլի skill test-ը, ներվերս էթում է։ Ահա դե լավ էլ։ Էս բիլայնի վրա անկածը գազ вообще չի կարի տալ։ Ես բիլայնի վրա եմ։ Ապուշտն այդ բիլայնի միած։ Էդ նորմալ էթում ա գիտես բիլայնը։ Ահա բիլայնը նորմալ ա էթում, բայց որ ռազմը չափկես, այդ նանն է ասել, էս բիլայնի վրա ռազմը вообще նիրյալի անի։ Բանի բիլայնը անցա, բայց հետո ուրեմն էթում։ Հենց էդ հատը կլավ։ Սյուզի չ, նի վզդումայ, հանգարշանես։ Ահա Սյուզին։ Գիտի ոչ էս անցնել իմաստը գցելու։ Բանի, բայց ինչ հաստը պետք անել։ Հենց էտա որ ուրի անցես չեմ ոնց։ Բանի, հեսա հեսա մի ռոպե։ Տեսո հելա ես։ Удачи. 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 Натур бртейк, լավ կլներ։ Ահա, այդ է փակած։ Հանդեստ չեմ, լավ, արի ես կօգնեմ ձեզ մտեք։ Ահա, չեք։ Ո՞նց է գալի։ Ճիշտ է, ռազմիկ, մոլոդեց։ Որպես ինչ իդեալական ընկա։ Իդեալական։ Այդպես։ Իստի ավելի ավելի ես կանգարում, հա։ Չնկնես, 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 չնկնես։ Չնկնես։ Ատե լավ արան լրվայելի։ Թե չ լրվա։ Թե չ լրվա։ Դավայ։ Լավա 4x4 արա ավտոն։ Դավայ արա, դավայ։ Ես դոջա չէ մեր մոտ, թե Ford-ը։ Ապուշտուն է մեր մոտ։ Ես անցավսի։ Արբաց մի ուշի point-ը Ford-ը ատե։ Ես գիտեք ոնց անցա։ Այդ վերջի են դիլայնի այդ վերջի կլորը որ կա, չէ՞։ Այդ դրա մոտից բաբշե գազը չեմ թողել ու control-ը սխմած եմ տալ։ Ահա։ Դե դա ես եմ քեզ գրել Instagram-ով։ Ահա։ Էդի սայն փոսկերներ։ Նա, օքեյ, սա տենց փորձենք։ Դուր տես ռաս դեմս չես, կամ գազը դեմս չես։ Դա գնուվախացի հետևը չլնեմ։ Ահա, լավ։ Բայց ես իմ անդ եմ, ինձ հետևը։ Я там։ Так, ես Սյուզի տակտիկով вообще չկարացանցնեի։ Ատե ռազմոնա պետք հավաքել ընդամենով, սա ես համարյա անցնում էի։ Ռազմոնա ու աչ, օֆիսի չի սա։ Այո։ Ես իմո թզոր ավտա, հա, բայց вообще չի քշում։ Ա դե թկած գազն տալի, давай։ Արա, արա որ դու անցնես, ես թե ինչ եմ անելու։ Հեսա ես քո սխալների վրա կսովորեմ, հովո։ Սովորեցի։ Սովելու բան չկա, ստեղ սաղ սխալն ես պլաշնեի։ Գազ թռնես վրես ու քշես։ Որպես տրամպլին ես ելնեմ, որ գազ տաս։ Լավ, արի օգնեմ, արի օգնեմ, սպասի։ Աչա, չես կարող օգնես, արի փսակում։ Ոյ, ո՞նց հանի օրը յետևից։ Մատիցակը։ Ահա, սպասի, օհա, մերսի։ Ա, դավայ, սենց կարող օգնեմ։ Ո՞նց սուքանի ցակը։ Բայց քեզ։ Շուշիացա։ Ոնց դա։ Ազի բալա, այդ է։ Ոնց ասա, ոնց ասա, ոնց։ Չեքպոյնտ ուրա։ Էն այս բանի վերջը։ Ոնց անցար բայց։ Չեքպոյնտը, չեքպոյնտը մի վեկալ, դու ասա, ոնց անցար։ Յե, հարի խանգար եմ իմա ովո։ Պահ։ Պահ։ Ինչ ովո, կակովո ցիբե վիս նա 30-ը մեստը։ Նո։ Ես իդեալական։ Չնի վերևի մասից փորձիչնես։ Ես ով եմ։ Դու ես ռազմիկ։ Ոբո, իմա ես քեզի սեկրետնի ինգրեդիենտ եմ ասում, նայ։ Դու պետքա աչկոմը ես, պրոստը գազ ես տալի, եթե ուզում ես կոնտրնե արա։
Просто աչ ես անում ու այս մասով հեսա ցույց կտամ նայ։ Հա, ու դեռ ազմիկը քեզ սպասում է։ Դե այստե մենակ էտա տարբերակել ուրիշ ձև չկա։ Նայ հովո, գալի։ Հələ նորմալ արի առանց գազ, պրոստը քշի, քշի, արի։ Հա, հետո։ Ասի։ Պասեմ այդ հարցերուց եմ ըստ։ Ասի։ Լավ, նայ։ Հիմա հել հել վերևը, հել վերև, վերև հել։ Ստոպ, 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 նայ։ Հիմա անենց ես անում, որ չոտկի գաս ու որդը ես եմ հիմա այստեն այի։ Հա։ Այսենց որ թռնես, կարանաս թռնես ըտե։ Դավայ, իշքան կարաս ես աչկաշի։ Կրոչի սենց գալիս ես, ես ամի ատե ասեմ այի։ Հա, դու ունկար է դու էի։ Ես ընգա, հա, այդ տեղին ես էի։ Նայ, դու պտի ինենց անենց, որ այստե հայտնվես։ Սենց ատ, ոգյով այսենց պտի գաս ու թռնես ընդե։ Նու հա, ոպշեմ ջո գալա։ Գազ եմ տալի ու տեմ գնում։ Հա, ես կես սկնայ։ Հա, եսի, հա, դավայ, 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 դու գազան ես գալ, շոտքի բացատրիս է։ Իմ դասերն են էտ, իմ հիմա կես կարևորը ես կլ, չեքպոյնտը չպարգվեք ալես։ Եսի էր դու անգիս տանցանք, սա առաջ անգամից ես էրտր։ Պակետ տվեցի ազս։ Ահա, վերջին կարը։ Պակետը, ցելաֆոն գոն է։ Լավ, ցելաֆոն։ Առաջի տեղն եմ ժողովում։ Աչքի սամնա դժվար։ Ռեկորդ է, ես ոչ մի անգամ առաջի տեղը չեմ ունենում։ Ահա, վսյո, էլ առաջ։ Աբրիս։ Աբրիս։ Էյ աբրիս։ Չը, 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 էլինգա մանա։ Տա-տա-տայ, տա-ռայ-ռայ։ Դարարայ, դարարայ, դայ, դայ, դադայ, այս ուղիկ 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 դարարայ, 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 այդ դրա հայրենը կա, դարարայ, հայ դրա հայրենը, տաշ, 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 տիրին, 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 տանանին այդ տանայ, կան որ մի ատիկ էլի սիկրետնի ինգրիդիենտ կա, տենց, հայկական բիտի, ես չջուգ այս ոնց են ասում։ Ոհ։ Հլար եք ստեղ էլա, դուր տեղ կա։ Լավա որ ավտոն շուրա գալի չի գնդում։ Լավա բարձր, լավա բարձր ավտար նատուրի։ Ես ես սիխարի։ Ես ժոգա ոնց են ասում։ Միատել, սյո։ Ու դեմով դժվար թե կանաս անցնես սյուզիտի։ Քիժը արես ասում։ Էսի։ Զադնյովա պետք է։ Էս միատ անցա։ Արա լրվա։ Միատը հա։ Նեկրոշտը դան նորա։ Զադնյով քեզ համար հանգիս։ Հա, չէ, բանը մի քիչ։ Մի քիչ ես թեք բանը։ Վայ, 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 վայ։ Նո մի քիչ քիչ թեք։ Так, ես ռազգոնա։ Պետք է նակեր անցա կարդեմ։ Այն հեշտ ոնց է։ Ստորացնում ենք։ Ես առաջ եմ ասում։ Էդի ես չեմ ասում, էդի սյուզին է ասում ռաս։ Ես չլսա մի քիչ։ Ահ, ինչո պեջի չես լսում էդ։ Չես կես լսա ինչ ասում ես։ Ինչո պեջի չես լսում։ Ահ, ես միատ կարամ ասեմ ասում կես տորացնում ենք։ Ահ, էդի գիզով է։ Բա։ Ես է կտենանք վերջում ովովա։ Այսինքն ով առաջի տեղը, ով վի... Ա, չէ! Ես ստավկան դնում, որ շարմը առաջի տեղ կլնի։ Թե որ շարմը էտի չգիտեմ, բայց հաստա չարմ։ Ա, ես եմ ալնելու առաջի տեղ, ադինոքի վոլկը։ Շա... Նա, եթե առաջի տեղ լնես, շարմ ռազմիկ դիանում, որ ես սկալ դու շգամ։ Իսկ էտ, արի եթե ես առաջի տեղ լնեմ, ու շարմի տեղ կրում ես մեկ միկ։ Իա։ Մեկ միկ հովը։ Օ՜, արի ալիքի տաունը կփոխես, մի օրում իմ ալիքի տաունը կդնես, թող իմանան ես 50,000 սաբ ունեմ։ Օքեյ։ Իսկ եթե ես անեմ, քո, եթե ես տարվեմ, շարմիկ ես դառնում։ Ալիքիշտ, եթե դու առաջի տեղը լնես, ես շարմ հովը կդնեմ։ Ա, օքեյ, մի օր։ Ա, մի օր, ընդամենը։ Չէ, դու ուզում ես կաս միշտ շարմ։ Մի թինքլնի։ Շարմ հովը լնեմ, մի անգամ 50,000 պատպիշի կլնեմ։ Կիմանան դու ես։ Չէ, դի լավ կլիկ բեյտա։ Ինչու եմ ես շարմ հովը, դենց վիդիո ես անում, ու վիդիո մեջ տենում եմ, որ կրում ես։ Ես չէ կարում անցնեք, սյուզի, ես դի չես կարում անցնես։ Աչքի ժողջան, դու գիտեք, ում ալիկը կլնի շարմ հովը մեկ օրում։ Արո, դու սենց պիրիոդ ես, խի տենց բաներ ասեցի։ Եսա մի վարկյան, եսա ժող, մի 5 րոպե մնա, 5 րոպե չէ։ Հա, բայց հլա իմ դասերը իշի, եթե իմ դասերը չլներ, դու ուտե չէիր հասնի։
Կակնի կրուտի ժող, ռազմիկը ինձ սպասում էր այնտեղ։ Բայց էլ մասնարը։ Դա կանը չես ինչի, բայց ինքը որ ասելա փոխելու է Շարմ հո անունը իրանից։ Փոխեմ, բայց եթե դու առաջ տեղը։ Ես համաձայնեմ ռևանշ, ու տիպելի նույն բան անենք, բայց ուրիշ վիդեո։ Եթե ուզում եք, կամ բան լայք եդրեք։ Ուելի անենք նույն բանը, բայց ի սկզբանե որ իմանանք, էլ որ տենց բանը որ չսպասի։ Սուսի, դու ինձ խաբեց, ես անկապ տեղը ավտոս եմ ծխում։ Սուզին իմ կողմից է։ Սպասի։ Всё, вообще. Finish. Ռազմիկի ալիքին կնկած են բաշխում։ Ա, չէ, Շարմ հովը ալիքին կնկած են բաշխում։ Հալա, մի օրում կփոխեմ։ Մտեք մի օրում հասեք, տեսեք, որ Շարմ հովը ռազմիկը։